Օրեր առաջ ողբերգական դեպք է տեղի ունեցել Հրազդան քաղաքում։ Կախվելու միջոցով ինքնասպանություն էր գործել Հրազդանում հայտնի հրուշակագործ Միլիտոր թերապրանքանիշի հիմնադիր 40-ամյա Սյուզաննա Պողոսյանը։ Օրագիր Նյուզի աղբյուրի փոխանցմամբ 40-ամյա հրուշակագործին կախելու մեջ կասկածվում է հարազատ եղբայրը, ով նաև այս պահին հետախուզման մեջ է։ Աղբյուրը նաև նշում է, որ պատճառը դավաճանությունն է։ Ամուսնուն մի քանի անգամ դավաճանել է, դրա համար եղբայրը սպանել է։ Սյուզին նաև մայրական իրավունքից է զրկված եղել, հայտնել է լրատվականի զրուցակիցը։ Մանրամասներ ճշտելու նպատակով լրատվականը զրուցել է Ջրառատի միջնակարգ դպրոցի տնօրեն հրուշակագործի համագյուղացի Սաթենիկ Մուրադյանի հետ։ Ես իրենից տորթեր պատվիրել եմ, բայց դեպքի հանգամանքների մասին շատ տարբեր խոսակցություններ են պտտվում գյուղում։ Մեր գյուղի աղջիկ է եղել, երբեք չեմ պատկերացրել, որ կարող է ինքնասպանություն գործել։ Գիտեմ, որ աղջիկը շատ ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց, դեղերի մեծ չափաբաժին է օգտագործել։ Ասում են, որ հենց աղջիկն է մորը կախված հայտնաբերել, պատմել էր նա։ ՀՀ քննչական կոմիտեից հայտնել են, որ դեպքի փաստով այս պահին նորություններ չկան։ Ձերբակալված կամ այլ կարգավիճակով անձ այս պահին չկա։ Կատարվում են քննչական գործողություններ դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ, նշում են քննչական կոմիտեից։